Ինչի՞ իխիեք դա, ինչի՞ համար եք տանում, ինչի՞ համար եք տանում, գարակ բացադրեք։ Իր ո՞նա, ո՞նա իրական պահանջը։ Չեք բացատ եղը, դուք կարել մեկ մի օգու հրաման, մի օգի հրաման ատանի շարժում է բարմեք Արտաշ Սա մի հատ բացած դիճան չունեք ու դրա մարեք տանու Լևոն Գոհ եք դուք ձեզանից Արտաշ